Պահանջը ներկայացրեք։ Մի հատ իրար մի խանգարեք, մեկ հերթով ներկայացրեք, էլի գիտեմ խնդիր ինչա, բայց ներկայացրեք, էլի։ Պահանջը հիմնականում մեկն է։ Մեր գյուղած, մեր կառավարության անդամները, մեր վարչապետը սիրելի գա, այս հարցին լուծում տա։ Վարգերը 2 տարով պետք է կանգնեսնեն, ոչ թե սառեստեն, հետո տանեն տոկոս տան, պետք է վարգերը կանգնեսնեն, որովհետև ծայրահեղ ցանը վիճակում է Մրգաստան գյուղը, ոչ մի բան չկա ապրելու։ Կարկուտը սաղ ավիրել է։ Սաղ ավիրել է, ոչ մի հուշ չկա ապրելու։ Մեր վարչապետին մենք սիրում ենք, հարգում ենք, հոգա բարձրացան է, հարցի մար ժողովրդին լուծում տան։ Այդքան բան։ Մենակ Մրգաստանը չի, բայց մի քանի գյուղեր է, չէ՞։ Գյուղերի հերթով մի հատ նշեք, էլի։ Շամյանից է։ Ունի 1 հեկտար սող, ունի 1 հեկտար ծիրա։ Իմի ոչի բանը չունի, մարդ։ Սաղ ավիրել է կարկուտը։ Կարանտանի դակազատ է, ասֆալտի վրա ներև կա, բայց սողի մեջ ոչի բան չկա։ Հածաստարի պամիդորը ստեցավ, հատուցում չտվի։ Չերի հողի վարձը չպայ։ Ոգտե ժողովրդի Շամշյան ջան գոնե բանկի 2 տարի բանան է 2 տարի գոնե վարկերես կանգնեցի ձև չկա ժողովրդը այսօր մարդիկ արդեն տաները սա գրավիտակ է չեն իմանում ինչ պետք է անենք ոչ պետք է ապրենք ոչ ենք մեր երեխեքի պահելու այդ բանկի ծերեկ եկել են նոր ճանը բանը փակել ենք ոստիկանները կան մեզի խնդրին դրա համար բացել ենք ես մշակում եմ 33 հեկտար սող 33 հեկտար սոխի գետնին հավասար է։ Կանգնեցինք սաղ նայեք։ Մոտիկա, մոտիկա։ Ահա, այս է։ Այս Մրգաստանա Շամյանի հողերն է։ Սաղ հավասար է 33 հեկտար հողը։ Այս հարցի պիտի լուծում տվածվի։ Եթե այս հարցի լուծում չտվածվավ, սենց ոչ մի հարցի լուծում չի տալի։ Սաղ թռուցիկ եկան անցա գնացի։ Ոչ մի հատ հարցի լուծում չեն տալի։ Մենակ հույս ունենք վարչապետին, մեր վարչապետն է մեր հույսը, ուրիշ ոչ մի։ Ժողովուրդ, վարչապետը կա։ Ուրեմն պարոն Շամշյան, ես աշխատում եմ գյուղապետարանում։ Մենք լսեցինք որ գյուղներ ձերը։ Մրգաստան համայնքը։ Հա, հա։ Լսեցինք որ մեր երիտասարդները, որ բոլորը հողատարածքները կարգտահարվել է, եկել են ճանապարհը փակել են։ Մենք եկանք որ ճանապարհը փակել են։ Բայց ստիպված են մարդիկ փակել են, մեզ չունեն։ Բանկը գալիս է տնից հանի արդեն։ Այո, ուղղակի մեր խնդրանքով որպես մեծ, մեր երեխաներն են, մեզ հարգեցին, ասին գոնե ճանապարհը բացեք։ Բայց մի անգամ, երկու անգամ։ Երթևեկությունը թող շարժվի։ Մատիկ ընտարացեցին մեր ջայելները, ճանապարհը բացեցին, մեքենաները գնում են։ Հիմա սպասենք, մեր միլիոներն են եկան, հասկացանք իրար, որ մարզի ոստիկանապետն է, տարածքի ոստիկանապետն է։ Երիտասարդների խնդրակը ի՞նչ է, մեր դժվար, մեր այդ աշխատողների խնդրակը նայա, որ բանկերը գոնե 2 տարի սարեստեն, որ միջև քենտերը գլուխները կա տենան ինչ են, մշակություն տան, նորից բան, եւալի եւալի, ի վիճակի չեն տալու։ Ի վիճակի չեն, պարոն Շամշյան, եթե ի վիճակի լինեն, կոնկրետ ես 1 հեկտար հող ունեմ, 3 մարդ պետը, իմ հողը եկել է լրագրողների հետ, նկարեցին, թերեք ինտերնետ ուտում երտատեսամ, լրիվ ավիրել է։ Լրի, ես իմ հողի մասին 1 հեկտար, հենց դեռ չեմ մտածում, բայց մտածում եմ, ասեմ, մարդ կա 33 հեկտար սոխ ունի, լրիվ ասֆալտ արի, ինչ գումարներ են ծախսել, ուղղակի ես իմ հողի ոչ մի բան չեմ մտածում, որ գոնե իրա 50 հոգի օրը աշխատող ունեմ, պատկերացեք ինչ վնաս, կարող են գնալ հենց իրեն սոխը, մեն լոբիները, կարտոֆիլը, նայեք, որ ասենք մենք Ժորժ ջան, եկեք սենց, հա։ Նախ շնորհակալ եմ, որ ցանկերը փոխադարձելու համար, ցեսեմ դրանից։ Ուղիղ ջան, բոլորս էլ շնորհակալ եմ, որ այդ փոխադարձ արդյունքը կա։ Հիմա այս հավաքվելու նպատակը մեկն է, չէ՞, ձայնը տեղ հասնի եւ խնդրին լուծում տրվի։ Ձեր ձայնը վստահեցնում եմ ձեզ տեղ հասել է։ Ես ինքս անձամբ տարբեր ակցիաներում ներկայացրել եմ ձեր խնդիրը։ Հիմա խնդրում եմ ժամանակ տեսեք, չեմ ասում կլուծեմ ես, ականեմ կան, որովհետև ես իրավասու չեմ։ Ես երթևեկությունը, հա, բնականոն երթևեկությունը ապահովելու պարտականություն ունեմ, հիմա դա է։ Բայց ամեն դեպքում որպես ձեզից մեկը, ժողովրդից մեկը եւ խնդիր եք բարձրացնում եւ այդ խնդրի հետամուտ լինելու համար, որտեղ ասի ձեր ձայնը, հիմա ես պարզպես եթե խոսեմ, դետալային առարկայական կներկայացնեմ ձեր հոգսերը, ձեր խնդիրները։ Փորձեք լուծում տանք, այսինքն եթե հավաքվելու նպատակը այն է, որ ձայնը տեղ հասնի եւ լուծում գտնվի, վստահեցնեմ ձեր ձայնը տեղ հասել։ Եվ մարզպետը երեք խոստացավ մյուս գյուղերում, չգիտեմ ձեր հետ հանդիպում եղել է թե չէ։ Ժողովուրդ ջան, մարզպետը կառավարության անունից լիազորված էր ներկայացնելու հետեւյալ խնդիրը։ Հիմա կատարվում է մարզում, այսպես ասած գույքադրում, հա, պարզում վնասի որ տարածքին ինչ վնասապատճառ, դա պետք է ներկայացնի կառավարությունը, կառավարության քննարկումը։ Ժողովուրդ ջան, ես քանի որ ասելներ ախպեր միջև 10 գալիս եմ Մարսպետը։ Հա, պատասխան տար, քիչի գալի։ Ձեզ քի են ուղարկել։
ինչ չեն ուղարկել, ես եկել եմ հարգելիս, ինչ չեն ուղարկել, ես եկել եմ ճանապարհի երթևեկությունը բնականոն ապահովելու վերականգնելու համար, Սունգայռաբար ես արդեն ձեր փոխում եմ, ձեր պաշտոնը հարգելով մենք բացեցինք, շնորհակալ եմ, դրա արել ասում եմ շնորհակալ եք ավելի շատ, մենք ինչ որ չգիտեմ, ոչ ձեր կնայեմ, ոչ ցուցարարներ, մենք պահանջում ենք, այլ տեխնիկաներ ունենք, բանկի տակա որ այսօրով ուզում են արգրավել, ինչ երեք հոստատես չեմ շեշտեց արմավիրը, օգտեմ բանկերը, ուրիշ հոստատ ունի բանկերը, հատուց չեն տալու, գիտեն ոչ չեն տալու հաճախորդին, բայց գոյնե բանկերը, բանկերը գոյնե օգտեր, երկու տարի է ժողովրդի գոյնե բանկերը, ժողովուրդը մետալին քիչ է, մետալուտ ոչ չէ, հայաստան է, երկու տարի եկեք էին, գոնե միած ներկայացի, երկու տարի գոյնե միած բանկի դեպքում կա գոյնե կամացը, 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 մեկ ժողովուրդ են, լսեք, կարան կնենք աշտեմը, ես առաջարկում եմ, հիմա տարբերակ մեկ, դուք ասում եք թող մարսպետը գա, մարսպետը կարա գա, երկրորդ կարող են գնալ, մենք բայց կետրական բանկից գա, կետրական բանկից գա, մե բան ասեն մեզի, պարոն Միրոպե, Միրոպե, պարոն Այվազյան, Միրոպե լեկո, պարոն Այվազյան, ամենաճիշտ տարբերակը կխնդրենք ձեզ, ոչ թե մարսպետին ասեք, այլ կառավարություն, չէ, պատասխանել եք, չեք միլիոներով սկել եմ, 10,000 դոլար սկել եմ, հետով այդ գումարները տալու Շարշան ջան, լացելու վիճակա, միաթա գիտեմ, գիտեմ, հեսա կեցամ ցույց տուր իրոք, որ մեր պահանջը հիզուր չէ, էլի ես կանում հեսով ձա, միչե կառավարությունից պատասխան չլսենք, ցույց չենք այդտեղ ոչ մեկը, ոչ մի տեղ, եկուս պետք լինի, ես իմ երեխեքի անունով երթել եմ, ես ամսով այստեղ մնալու եմ, միչեվ ես պատասխան էտա, էտ սաղ ավիրասնա, չէ, էտ սաղ ավիրասնա, չէ, էտ ինչներ, էլ տենա, էսի լոբինա, չէ, նայ, սաղ ավիրել, էլ պայի, Երկու հեկտար օգում եմ, ասա ինչ ասա Վարկով վերցել ես, չէ? Հա Մագաժնում մտկա Նորել հողից գալում եմ, նայա վիճակը Ես ախպեր, ես այդան հողը ցույց կտամ, սաղ հողերը ցույց կտամ, ուղիղ Ուրեմն, Շամշեն ջան, անցած տարի բանկերն եկան Կարկուտից հետո Մասպետարանից խոստացան, որ սարացնելու են Սարացրեցին 3 ամիս հետո դուժով տուգանքով բանկը նորից բռնագրեց գումարը։ Հիմա այս տարի գրավոր, գրավոր բանկի կողմից համայնքապետարանում երբ որ դուք կներկայացնեմ որ սարացված է, համաձայն ենք կբացենք, չէ՞ մենք ստեղ կմնանք։ Մեկը հողերը բան չունենք։ Մի հոգի զան, ուրը զանգեցեն, գործը ունի մեջա, ես ենք անում ենք։ Կոպիտ ասած, մեր վրա դիտատուները ասում բան։ Ես քան 1 միլիոնները դրել եմ, ու ոչ մի բան, հատա տարածի բանկերս առաստում են, նույն տոկոս դերով, 5,100 դոլար խսիժը, ու խսիժը ժողովրդի վրա։ Հելը չհանցած հերեկավրով, արեք բանկի մարդիկներն էլ ունեն, 33 հեկտար ունեն տշակը, 50-ատ ընտանիքա մեզ անում, ամեն ձևի։ Մարդիկ նիսի աշխատել են, որ մեր բերքին, մեր ձեռին են Ես եկել եմ դրանից 11 ժողովուրդ ջան, որպեսզի ես սխալված հանկարծ չլինեմ, ավես միսենք հավատում եք, հավատում եք, լսեք։ Ոքե չոք նայ։ Հետեն, հետեն։ Գիտեմ, ընկեր, գիտեմ։ Էլը խմել դիվանդա, պետք է օպերացիա։ Ժողովուրդ ջան, հետեւյալը, լսեք, ուտեք, արդեն։ Հեշտ է։ Արդեն դելեն կարի ամեն ինչ։ Ժողովուրդ, լսեք, լսեք։ Մարսպետի խոսքերը փոխանցեմ ձեզ։ Երեք գյուղում եղել եմ արդը, ձեր գյուղացիների հետ հանդիպել եմ, մեր ժողովրդի հետ հանդիպել եմ։ Խնդիրը հետեւյալն է, ձեր գյուղապետին էլ իր ասելով հանձնարարված է, որպեսզի կատարի դաշտերի, այսպես ասած, վնասի, չափի, հաշվարկ եւ նկատ։ Արել են, արել են, սաղել են։ Բա որ արել են, եկեք ժամանակ տան։ Ես հեսա, հեսա, կանեն ես տեղ։ Կարդերը գնվեց ամբողում է, թողավարտենք հավատում։ Թող ավարտեմ, կլնի ավարտեմ։ Տղեր ջան, հիմա այս ամենը, որ արվում է, դուք էլ հաստատում եք, որ սկսել է process-ը, չէ՞։ Սա ներկայացվելու է կառավարություն, մարսպետի կողմից։ Վստահեցնում եմ ձեզ, վարչապետը խնդրով զբաղվում է, ժողովուրդ, մի վարկյան անգամ չկասկածեք, որ
տես ատարբերության մատնված մարդիկ սենց կաբինետ չկա տես բան ժողովուրդ հավատացնես խաբ հերուել խափի ժողովուրդ մենք ձեզ ենք հնարգները ես ձեզ վստահեցնում եմ արգելից որ հնարգում է տեսեք չեմ ասում վստահեցնում եմ ձեզ 100% սենց 900% չեմ կարող ասեմ ինչ կլինի կարող եմ բայց վստահեցնել որ այսօր ձեր խնդիրը հնարգում է իսկ որ հնարգում է բնականաբար մարդիկ հնարգում է որ լուսում տան ձեր խնդիրներին ես ձեզ հնարգում եմ խնդրում եմ ինչ եմ խնդրում եմ երեք ոդրու ժամանակ տրամադրեք Մարսպետին եւ կառավարությանը խնդրով զբաղվեն ժամանակապետ Տվել ջան շատ կներեք էլի շատ կներեք Էրեկվա դրության մենք հրավիրեցինք հագյուղ բանկից որ մարտի գան բոլորն են հագյուղ բանկում են օգտվեմ եւ այդ վարկերը վեր են կարող բոլորս են բանկից ոչ մի բան հաճեցին մեր ներկալեն դուքը ժողովուրդ ջան եկեք սենց մի բան մենք ձեր հաճախորդ ենք մենք ենք ձեզ բարձրացրել մենք եկեք այդ փողերը վեկալը ժողովուրդ ջան ուրեմն եկեք ուրիշ բան առաջարկեմ ես կարող եմ կազմակերպել ակվա բանկ ես տարածքի արմավելի բանկ բնակական չէ 5 անգամ ու ջարեկակը բնակարկված չունենք ես նորից եմ ասում եթե ձեր խնդիրը իրանց այդ հանդիպելը հարցը խնդիրը քննարկելը ես կարող եմ դա կազմակերպել ցավը տանեմ իրանք պետք է գերան մեր հողերը նոր որ իմանանք ինչ կազմակերպեք դուք դեռ նա չեննա իրանց աշխող դատարանը ծաղորը Հենա հրոք։ Մի էսա, չէ կարկուտ էսա վնասել։ Էսի լոբին 250 դրամով սերմեմ արեն հիսա բերել եմ։ Ինչա։ 250 դրամով հիսա սերմեմ արեն բերել դրել եմ։ Սա հիմա ո՞նա կարտոֆիլը։ Կարտոֆիլնա։ Կարտոշկա չկա Շամչան ջան։ Պարատանութը հիսա, բանվորները սաղ հիսա եկել են, արել են, կարկուտը տվել։ Մի պետք մարդկանց վճարեսել։ Սաղին պետք արդեն վաղնա ժամանակնա, պետք է վճարեն։ Ինչ է վերքը հանել նոր փողը։ Էն է լոբինա Շամչան ջան, լրիվ 100%-անոց չկա լոբի։ Չունենք։ Հələ լոբիննա է։ Հələ պամիդորն է, թելաֆոնները։ Հələ պամիդորն է, հələ պամիդորը, հələ միա։ Արի դա ստեղ հələ ծախսեմ արեքան։ Քանի հեկտար է ժողովուրդ։ Էսի մոտ մի 7000 մետր է, էսի 7000։ Էսինը, էսի, էսի էլ բերք կլամփան ջան։ Չէ, դելի։ Ես չեմ գիտ, էսի բերք։ Հələ ստե։ Ես հրանով բար կարամ ու։ Հələ վերք է նայ, ախպե, տանեմ ես ասում էսի վերցեմ ի՞նչ անեմ։ Դե նայ, ախպե։ Պամի Եդո ինչ դտանես։ Հա, նայ։ Նայ, պամիդորը բադեջանա, ոչ մի բան չկա։ Այս սրանով էս βέρքով, մենակ էս բանգերի հարցը չի, Շամշան ջան։ Մեր գյուղում զինծառայողներ ունենք, սամանամերս գոտի որ ծառայում են։ Էս Ղարաբաղ առաջնագիզ բան, բա։ Որադիզ բան, էս ո՞րն է, ախպեր։ Էս բաճարենք ծնողներն են, թալիած երեխեքին տենան, ո՞նց է այդան Շամշան ջան, դուք եք։ Մատաղիզ բան, սաղներ, թալիշ։ Թալիշ ախպեր, մեր բարեկամներն են այնտեղ ծառայում։ Երեխեք։ Հա, հեսալ։ Չունեն, ախպեր, դե եթե բան չունեն, ոնց որ ծախեն որ կան այս ժողովրդը։ 30-60 միլիոն դրամ այստեղ են իմ ընկերնա, 60 միլիոն դրամ։ Ինչո՞ւ դաշտում է ձեզի ծուսան, դուք նայեք, էլի։ Ինչքան էլ աշխատող ունես, չէ՞։ 30-40 հոգի բանվոր, ճաշված 20 հոգի դաս նախապես։ 20 հոգի պլյուս 40 բանվոր, շան։ 40 բանվոր։ Գյուղի ամենամեծ հողակը տոնն է, միշտ։ Որը 6000-ով հաշվի, ախպեր։ 30 բանվորի ինչքան փողատալու։ Մերը։ 30 բանվոր։ Նայեք ինչա կատարում ես Բադրջանի մեջ, նայեք ու պարզ կլի թե մենք խենք եկա այդքան ես մարդ եմ այսքան ցելաֆոնա բերել ծախս։ Նայա, պամիդորի արդ ախտը։ Նայ, պամիդորի փոթենը, նե։ Էսի ջերել ես, բայց օքու չի տալ։ Էսի ճաշակ եմ, ես սրանով կանամ լոբի ծախեմ, ես չեմ, նայեք, այս սրանով եթե ինչ բեր։ Նայ, լոբի չ։ Պարատանութը տվի հաջորդ օրը կարկուտն եկավ, ես կարամ բեր ծախեմ։ Ես կարամ ապրեմ։ Հələ ցելաֆոնները նայա։ Ոչ, ոչ, Բադրջանը երևում, ոչ պամիդոր, հապ։ Որ բաթը իջնել չեն ճախում։ Հենա, մեր հետ է դժվաց հենա։ Ֆոտոալը տենան, դժվաց մարտի ոնց են գալ։ Կարկուտը ծեցա ստեղնա ծեցում։ Հələ, էսի պամիդորը էս վերևը բաթը։ Դայ, պամիդոր, հələ ստե։ Չկա։ Էսի պամիդորի քոլնա։ Կարկուտի մեծությունը նկարել է ինչ մեծած բան է։ Այո, էսի նկարա ցույց տու մի հատ էլի։ Էդի արմատնա, չէ՞, վсё, կոտրվեց։ Էսի էդի մեծությունը։ Նեխել է արդեն, այո։ Շամշան ջան, մեռած մարդ։ Էս սա հլը մի ռոպե, մի ռոպե, էս սա ծակերը կարկուտի մեծությունն է, չէ՞։ Հələ դեն, հələ դեն, հələ դեն։ Այո, սա կարկուտն է։ Հələ բենքը հեսա, նայ։ Պամիդորը հեսա, նայ։ Էլ էսի կլնի։ Էսի պետք է վարենք։ Էթա, վсё։ Փողել չունենք որ հող մշակենք, էլ ինչ պետք է անենք, Շամշան ջան։ Էլ թազա բանկի դու, տենան գտան թե չեն տա։ Էլ որ դու ստանում ես։ Մի հատ էթան սոխերը նկարա ու էս։ Էս էլ Բադրջանն է։ Էթել Բադրջան։ Էսի սոխնա, էսի Բադրջան։ Էսի պամիդորն է։ Պամիդորն էս։ Բադրջանն է։ Բադրջանն է։ Էսել Բադրջանն է։ Մի չի դեշ տալու։ Սեվրա ինչ ես տենը որ ստե։ Ենի հողի մեջ է, կարող է մի հատի գտնես անել վնասված։ Բայց դու թողես ինչ չլինի։ Հայ դու թողես ինչ չլինի։ Էլ էսի աշխատի։ Էլ էսի Բադրջանը սա։ Էլ էսի աշխատի։ Ո՞վ
Երեք առաջ սոխերն էլ նայեք, սոխերն էլ տենանք։ Իրոք շատ վատի։ Կարող է գյուղեր խփել են, բան չունենք ասելու, բայց այս գյուղին իրոք բես չի։ Բայց Երուսաստանն ի՞նչ է, 2 տարի վարկը բան անեն։ Ոչ փող են կուզում, ոչ էլ։ Ոչ մի բան չեն կուզում, շատ ջան։ Երևի հացած տարի, նույն խոստումը տվի։ Բացի դի հողի փողերը հետ են անում։ Ապա եկավ աշուն է սա հավքին։ Շամշան ամբողջ գյուղի անունից եմ ասում, ամբողջ գյուղի անունից։ Մի պահանջարկ ունենք մենք, մեր կառավարությանը։ Վարկերը 2 տարի կանգնեսեք։ Ուրիշ բան չենք ուզում ձեզանից, որովհետեւ ոչ գումար ենք ուզում, ոչ ահավոր վիճակ։ Ոչ հողի բաց։ Այս ամբողջ ժողովրդի խղճան, այս ամբողջ ժողովրդի խղճան։ Կառավարությունը խղճա ժողովրդը։ Ես այսի սաղ սաղ վնասվել է լոբին։ Ապե խիչերի հարտան, որ ես բեր չունեմ, որ չեմ ջրը խիտամ։ Ես բերքի ես չեմ, հա հա ես խիտամ։ Ինչ տախեմ, որ չեմ ես խիտամ։ Բանվորի փող չեմ տվել, հողի կարտոշկի փողը չեմ տվել, լոբու փողը չեմ տվել։ Ապե հիմա ես ավտո եմ առնում, որ ավտո չեմ տարի, փողը խիտամ։ Նույնն էլ բույսը նա, որ չեմ ջրը։ Բեր չկա խիտամ։ 250 գրամով եմ ձեր նարենիսյա։ Ամեն տարի նիսա բերում ենք, վերքը ծախում ենք, տալիս են կարտոշկի սերմը։ Պարատանութը Էշմիածից եմ նիսա առել վերել եմ։ Կուրտիվացիան հենա, իրանք տրակտորից ունեն, ընկերս եկեն, ընկերս եկել է նիսա արելա, պետք է փողը տամ։ Սաղ, սաղ։ Մրկաստանում, չէ՞ էսի Մրկաստանում։ Սաղ պարքեմ, Շամշան։ Մենք 4 ընտանիք ենք աշխատում, կոլեկտիվ ընտանիք է մերը։ Ունենք 33 հեկտար սող։ Այդ սաղ վնասվել է։ Ու հիմա կտեսնեք դու ձեր աշխով, որ 33 հեկտարից ընդամենը չունեմ 1000 քառակուսի մետր սող, որ հանեմ վաճառքի։ Մոտս աշխատում են 50 հատ աշխատող։ 2 ամիսա ձրի աշխատում են մարդը։ Ծորենները կայնացա, բայց կրուտը դատարկ։ Ծողուններն են։ Ծորեն չկա։ Գնացինք ծողերը, ասեք նստեք Շամշան ջան։ Արես կոմ։ Արես Շամշան։ Դեռ մարդը։ Դալի մի ասեք։ Մեկ էլ ասեք։ Այդքան էլ լրացողները նկարել է 70 տարեկան մարդու խոսքերը հանտեսեցին, եթերը չար։ Ես չեմ հանտեսի, դու արխային։ Այս մարդը ինձ ձունը հալել է, սաղորը հողերն է, նայա վիճակը։ Ես էլ իր կինը։ Հիմա սաղ չոտկի ասա։ Ինչ ասեմ Գագո ջան։ Անցած տարի էլ ունի ես վիճակներ, ախպեր ջան։ Մեա ցույց տվի, նեկան ասին սաղ լավ կլնի, փոխանցում։ Ցույց տալը ոչինչ, օգն են գոնե։ Չէ, ասին խոստացան հողի վարձը իշքան է, եկավ աշունը, Զաստավիտո սաղի ձեռից առան։ 7 միլիոն 500000 դրամ վայթե։ Բուջեն փոխանցեց մասպետը։ Հետո նորից վայթե ձեռից հետ տարան, առան։ Փողը տալիս են նորից առնում են։ Հիմա ձերս ի՞նչն է, որ լոբինա, չէ՞, սաղ վնասված։ Հակո ջան, հələ ես դա այա։ Սաղ անիծված է, էս ի՞նչ, էս ողնաշարը կոտրվել է, էլ էսի չի աճի։ Սաղ ջարդածա։ Էլ էս լրիվ ջարդու խուր դարա։ Էս էլ շուկան ջարդածա։ Դես էլ շուկան էսի չենա։ Պտի ջոկենք։ Եսի մետին չկա։ Էլ Գագո ջան, այ այ էսի ես սաբերի դիսկ։ Լավ, բարունգի վիճակը նայ, ախ։ Էսի տանեմ շուկա կառնե։ Հա։ Էսի սկի դու քու աջապ սանդալի մեջ չես գցի։ Էլ բարունգ ես տարա։ Կարտոն ես, նայա, սա հնձելա։ Լսես, մի հատ նկարան Գագո ջան, թոթենա մարդու լաթա գալ։ Սաղ ձեռով եմ արել, տրակտորիստի փողը չեմ տվել։ Գանանից մեջից դուրս չեմ եկել։ Եկավ մեր ուժամուն։ Վերջացավ գնա։ 5 րոպե մի չէ երկու ժամ։ Դատարկություն։ Դա, անցած տարի էլ Գագո ջան ես նույն վիճակը։ Խոստացան հողի ջուր, վարձ։ Բայց ոչ մի բան։ Ոչ մի բան, փափուկ բալիշ տրինգախներից տակը թողին գնացին։ Ու ոչ մի օգնություն։ Մի ես մի լավ խնդրեմ եմ, հերվա գումարը, որ դուրս են գրել, ինչ արին այդ փողը, ով կերավ։ Ում էին տվել այդ գումարը։ Մարդպետանը փոխացել է, բայց գյուղապետարան, չգիտեմ։ Չի ասել, չէ, գյուղապետարան չի ասել։ Ուրեմ չի ասել։ Չի ասել։ Իրան խոստացան, որ կտան, ոչ մի կոպեկը չեն տվի, օգնի։ Չէ։ Ինչ է մի փող, ինչ պարատանումութ, ինչ մեր հույսը մի լավ վարչապետնա, նախելոք մարդա, ես ինչ ընտրվելա, իգնեմ լավ մարդա։ Բայց այդ չթողան նա աշխատի։ Խելոքների մեր մոտ կարարություն տեղ չունեն։ Քեք աշխատի։ Սա գելու գազան պատի լե որ աշխատեն։ Գոնե 50% դուժ վճարեն, հա։ Սա ի՞նչ է, դի՞ ի՞նչ արես միշտ վիճակա։ Դա մի հատ կարարության անդամ չկա։ Մի հատ փող նախարարի են խրգե եկել է յուղապետի փող։ Երեք օր համբերեք լավ կլինի։ Երեք օր ի՞նչ համբերեմ որ լավ լինի էսի։ Էսի վիճակ չի։ Դրա համար գախտը յուղացին գախտի։ Ո՞վ է դա յուղացին գախտի, աննա։ Գախտական են դարձնելու։ 5 մետրը երեխա եք, մենք 5-ը Ռուսաստանի, Ամերիկայի քաղաքացի, ես եմ մինակ Հայաստանի քաղաքացի։
Սա գախտերին մարդ չկա դրնել փաճը գնացերին։ Դամ ճանաչեմ քեզ էս հողի վրից ախտը։ Էս հողը 4 հեկտար։ Էս հողը քանի հոգով եք մշակել։ Էս հողը մշակում է 4 ընտանիք։ Մենք ունենք 50 հոգի աշխատող։ Մենք էս ամեն մի հեկտարի վրա դնում ենք 3 միլիոն դրամ։ 3 միլիոն դրամ։ Հեսա սոխի վիճակը նայեք։ Պարատանութը պարկով ենք վեկալ։ Սաղ պարկով է, սող չկա վաբշե։ Մեր խնդրանքը այն է, բանգեր 2 տարով սառացվի, մեկ էլ ջրի հողի վարձերը դուրս գա, որ մենք կարենանք եղածել հանենք ժողովրդի փողը։ Որ գոնե ողնաշարները դզվի մի քիչ։ Ժողովրդի փողը կարենանք տանք, էսի չա, էս սողը սաղ նեխելա, էս այս սողի վիճակը նայա, սաղ նեխելա, էսի սողի շնոր չկա սրա վրա, էսի էլ ոչ մի բան, էսի պիտի քանդեմ էս հողը, 4 հեկտար, քանդես, բայց մա էլի չցանես, մյուս տարի, ոչ մի բան, 8 հեկտար էս մարդը, ամեն հեկտարին 3 միլիոն փող է դրել, բան որով, 8 հեկտարին, 7 հեկտարը հաշվի իշխան գումարակ ասում, էս մարդը որտուց տա, էսի պիտի վաղի, Եսա սաղ կարակ նայք, ծիրանանոստա վերևը, բաբշե ծիրաններ չկա։ Սաղ կարկուտը։ Սաղ կարկուտը գետով մեկ հավասարաս է։ Եսլա չեմ մրգաշ։ Մրգաստան գյուղնա։ Մրգաստան գյուղնա, հեսա, հեսա նայք, վիճակը կարկուտի։ 15 րոպեից ավեք 20 րոպե, կարկուտը բաբշե չի կդրվի։ Այս էս մեծության, պոպոքի մեծության կարկուտայք է։ Ենա ծորենն էլ է բանը։ Կարկտականան մեր գյուղը չեք դրել, ամեն տնից 5000 դրամ հավաքեք, բերեք դրեք։ Մի գյուղը չունի, հա, կարկու։ Իրանք են ասում հավաքեք դրեք։ Ես եմ ասում, դուք հավաքեք, մենք ի վիճակ ենք տանք։ Բաբշե բան չկա։ Մեր խնդրանքը այն է, վարչապետին ենք մենք խնդրում։ Ես ոչ մեկի չեմ հավատում, մարզպետից բռնած։ Ես վարչապետի խոսքը Որ վարչապետը այս հարցին մեր լուծում տվածվի։ Ինքը լավ ղեկավար է։ Էսի չկա։ Այս դաշտերը չկա, հենա 6 հեկտար տակ։ Ինքը հավատում ու վստահում է։ Իմ քերու տղենա հենա կարտոլ չունի։ 5 հեկտար կարտոլ ունի, 6 հեկտար սող ունի։ Ոչ մի բան չունի, գետին հավասարա։ Երեկը դատարանից թուղթ են խրկե բանկի համար։ Երեկ սաղորը բանկերից եկան, 0% օրենա Շամշան ջան, որ դուզ մուծենք։ Չեն կարա վարենք սկի մի 100 մետր բան ցանենք, այդ որ դուզ մուծենք այդ փողերը։ Լա ծորենն է ախտը։ Կրուցները կա, բայց հատիկ կրուց չկա։ Պաճերը կա, բայց մարտիկսկի հաշ չեն ունենալու ձմեռվա։ Բայց մարտը ուստի հավատները մարկանց 5000 մետր, տեսա 5000 կես հեկտար հողա։ Ծորեն ունեն, որ սրանով էին ապրում, հիմա էսը չունեն։ Ծորենը որ մոտիկից նկարը կտենակ ինչա կատարվում։ Երեք 5 ընտանիք ուղիղ վատացել է Շամշան ջան, գյուղնա բուժքույտ ունի։ Գյուղապետը լավ չէ, գյուղապետը լա, հենց մի հիվանդանոցը պարկած է։ 5 ընտանիք շտապում։ Գյուղապետը ինչ կարան։ Ինչ անի գյուղապետը։ Գյուղապետը մեր օրին մարդ է։ Մեր փոստը լիք տա աշխատը մարդ։ Իտել այսեն սոֆի դաշտերում է, սա ոչ մի բան չկա։ Մեր հույսը մնացել է միակ մարդը, մեր վարչապետը Շամշան ջան, ուղղակի։ Որ իրոքի ցինքը կանի, իրան հավատում ենք։ Հենց էս չորացած խոտի տուկը ի՞նչ կլինի։ Բեր կտա։